հետական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերավեր։ Ադանայի մեջ կրկին անտարային հրթեհներ են։ Հնագիտական բեղումներ փարվանալի ջիապին։ ԱԱՊԳ-ները քնթագործել են սուրյական երկու նահանգի բնակավայրեր։ Արդոս Լերան վերավանալի ջիդեսարանին պարապլանային թրիչք։ Կարնի դաջարին մեջ կենդանություն կստանա հայ վրացական պատմությունը։ Որոշում թիվ 27 Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Բադիվունիցեզի հրավիրելու Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի երկրորդ գումարման երրորդ նստաշրջանի նիստը շաբաթ 19 սեպտեմբեր 2020 թվականի ժամը 9:00-ին Հայաստանի ժամ 11:00-ին Գիրագի 20 սեպտեմբեր 2020 թվականի ժամը 9:00-ին Հետևյալ օրակարգի վերաբերյալ Շաբաթ 19 սեպտեմբեր 2020 թվականի ժամը 9:00-ին ներկայացնել եւ հաստատել նիստի օրակարգը, ներկայացնել եւ հաստատել պատգամավորներու նոր թեկնածությունները։ Ընդդրել Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախագահին, քվեարկել ընթացիկ դարվա նոր կորձաթիր փանացեվերուն եւ քվեարկել ընթացակարգի նոր ներքին կանոնակարգին վերաբերող հնարավոր փոփոխությունները։ Շաբաթ 19 սեպտեմբեր 2020 թվականի ժամը 12:30-ին ընդմիջում, շաբաթ 19 սեպտեմբեր 2020 թվականի ժամը 14:00-ին նշանակել Արևմտյան Հայաստանի Կառավարության նոր վարչապետը, ներկայացնել եւ հաստատել Արևմտյան Հայաստանի Կառավարության նախարարություններ եւ նախարարներ, հաստատել Կառավարության նոր Ձերախրի պատրաստման ժամկետը, որը պետք է ներկայացվի ազգային ժողովի երկրորդ գումարման 4-րդ նստաշրջանի նիստի ժամանակ, որոշել դարվա խորհրդարանական հանդիպումներու ժամանակացույցի վերաբերյալ, սահմանել Արևմտյան Հայաստանի խորհրդարանի դարվա կորձունեության ընդհանուր իրավիճակը, Գիրագի 20 սեպտեմբեր 2020 թվականի ժամը 9:00-ից Լիոնի հուշահամալիրի առջև, 10:00-ից կմեկնին Շերուից կամուրջը, 11:00-ից Շերուից կամուրջի եկեղեցի, 12:00-ից ընդմիջում, 14:00-ից 17:00 խորհրդաժողով Սևրի խաղաղության թաշնակիրի 100-ամյակի վերաբերյալ նախապես շնորհակալություն խորին հարկանքներով Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմատյան։ Արևմտյան Հայաստանի Ադանա նահանգի Փոզանթը շրջանը անդարային տարածքը փրկված հրթեհի մարման աշխատանքները կշարունակեն միջամտել հրշեջ խումբերը։ Վաղ առավոտ վերսկսած են հրթեհաշիջման աշխատանքները օթեն, որոնք ներգրավված են 6 ուղաթիր, 1 ինքնաթիր, 53 չրցան, 18 թանկ, անձնագազն պահկացած 400 հոգի և մեծ թիվով տեխնիկական մեքենաներ։ Այս վերջին 1 ամսվա ընթացքին 3-րդ մեծ հրթեհն է Ադանայի մեջ, որը վերջին դարիներու ամենախոշորն է։ Ջաբախքի մեջ պարվանալի ջմերցակայքին հնագիտական բեղումներ կանցկացվին, բատմական նմուշներ գտնելու նպատակով։ Գիտնականները կաշխատին ձովի մագարտագեն 2400 մետր բարձրության վրա շաուրի լեռներու շրջակայքին, որտեղ հայտնաբերված են հնագույն քյուղի հետքերը։ Բատմապան Նինո Բադարիցեի ղեկավարությամբ հնագիտական աշխատանքները գիրականացվին համաբարփակ կերպով, ինչը հնարավորություն կու տա միաժամանակ ուսումնասիրել մի քանի վայրեր։ Այս փուլին աշխատանքներ կընթանան 3 տեղ. Շաուրի լեռների մոտակայքին գտնվող նոր խուլկու մոխ գյուղին մեջ հնագիտական բեղումներ կընթանան, որը արդյունքին հայտնաբերված է թամբարան։ Գյուղատնտեսական աշխատանքներու ընթացքին դեղի բնակիչներ են մեկի փագին մեջ հայտնաբերած են հնագիտական շերտեր, հաստատելով հնագույն գյուղի քոյությունը։ Այստեղ պահպանված են միջնաթարյան շինություններու մասունքներ։ Հնագիտական բեղումները ջավախքի մեջ սկսած են 2003 թվականին, բայց ակտիվ հետազոտություններ կընթանան 2018 թվականին։ Ջապետը նուսրա ապեկճական խամբավորումը քնթագոծեր է սուրյական Հալեբ և Լաթակյան անկներու շարկմը բնակավայրեր։ Այս մասին ջեբազրույցի ժամանակ ասավ Սուրյո մեջ պատերազմո կողմերու հաշտեցման ռուսական գետրոնի փոխտնորեն Ալեքսանդր Քրինգևիչը։ Հալեբի նահանգի մեջ հարձակման ենթարկվել է Ուրումես Սուկրա, Պաստրատուն, Փալա և Իկո Քուլջոկ բնակավայրերը Լաթակյան նահանգին մեջ։ Բոլոր բնակավայրերը քնթագոծեր են ջեբհեդ նուսրա ապեկճական գազմագերբության թիրքերեն ասավ Քրինգևիչը։ Արևմտյան Հայաստանի Վան նահանգի մեջ գտնվող 3550 մետր բարձրության Արդոս Լերը հյուրընկալել էր պարապլանի այն սիրահարներուն, ովքեր ցանկություն ունեցած են ավելի մոդեն սկալ երկինքը։ Պարապլանով թրիչքի սիրահարներու խումբը, ովքեր բարձրացած էին Արդոս Լերը, պարաշուտով թրան հազարավոր մետր բարձրության են։ Ադրենալինով լի պարաշուտիստները թրիչքի իրականացուցին անզուգական վանալիջի վայրով և գես ժամ դեված թրիչքեն ետք վայրեջ կատարեցին ախտամար գղզի թիմացի թերագղզին։ Վանալիջի մեջ և անոր շրջակայքին կգտնվին վայրեր, որոնք կհամապատասխանին էքստրիմ սպորտացևերուն, իսկ նման իրադարձությունները մեծապես կնպաստեն քաղաքը, վանալիջը և անոր շրջակայքը լավագույնս հանրությանը ներկայացնելուն։ Հենտելի հրատամիս օպերան, որու 300-ամյակը գլրանա այս տարի 2021 թվականին կփեմատրվի Հայաստանի մեջ, իսկ անոր համար գենթանի դեկորացիա կթարնա Քարնիի Հոյագերդ հեթանոսական տաճարը, որպես կատարողներ հանդես կուքան հայ երգիչ Փարսեղ Թումանյանը, Մոսկվայի մեծ թատրոնի մենակատարուհի Աննա Ագլադովան, օպերային երգչուհի Յուլիա Լեժնևան և այլ արտիստներ։
Անցյալ երկու շաբթի օրը դաջարի դարածքին գայացավ օպերայի փեմականացման նախապատրաստական աշխատանքներում մեկնարկի շնորհանդեսը։ Միջոցառման չնայած համավարակի հետ կապված դժվարություններուն ժամանած էին ծրագրի նախաձեռնողներն ու իրականացնողները։ Փեմատրոման գլխավոր դիրիժոր աշխարհահռչակ Ջորջ Պահլևանյանը, ներկայացման փեմատրող ռեժիսոր Ռոբերտ Ստուրուան, Ռուսաստանի Տաշնության մշակույթի վաստակավոր գործիչ Սուրեն Շահումյանը, Վրաստանի կամերային նվագախումբի դիրիժոր Գեորգի Կերելաշուիլին, IP Chain ասոցիացիայի նախակահ Անդրեյ Գրիչևսկին, մտավոր սեփականության ֆեդերացիայի նախակահ Սերգեյ Մադյևը։ Այսօրվա համար նախադեպած ենք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Դարոնցիներ, Ծրոնքի գրիվ ստեղծագործությունը։Ամբողջական ներկայացված Արիոմեդիան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն, մնացեք խաղաղությամբ։